Ալիևին մինչև տարեվերջ կտանեն Բրյուսել, Արևմուտքը դադարում է հավատալ Բաքվի կուլիսային խոստումներին։ Բաքվում Իսրայելի և Իրանի դեսպանները պատերազմում են, մերձավոր արևելյան քամիները հասան Կովկաս։ Ադրբեջանական կեղծիքի դեմ Ստեփանակերտյան լռություն, արդարադատության միջազգային դատարանը շուտով վճիռ կհրապարակի։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը պաշտոնական այցով մեկնում է Միացյալ Թագավորություն, կայսերական կապրիզները այլևս չեն աշխատում։ Եվ Հայաստանի նոր սպառազինությունն ու Պապիկյանի ակտիվ այցերը արտերկիր նոր հորիզոններ դեպի արաբական աշխարհ։ Երևանի ժամանակով 11:42 րոպե է, դուք դիտում եք առաջին դրատվական առաջիկա ժամերին, կամփոփեմ գլխավոր զարգացումները կեսօրից առաջ, կեսօրից հետո, և տաղավարում կլինի ձեզ հետ Ֆալոդիա Մուշակյան։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Փարիզի խաղաղության կոնֆերանսի իր ելույթում անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի և խաղաղության խաչմերուկի հեռանկարին։ Նիկոլ Փաշինյանը խոսել է Ադրբեջանի հայատյաց քաղաքականության և Արցախ էթնիկ զտման ենթարկելու մասին, նաև այն մասին, որ Ադրբեջանը հավակնություններ ունի Հայաստանի նկատմամբ և գործածում է արևմտյան Ադրբեջան եզրույթը։ I would draw your attention that growing wording of Azerbaijan calling actually all the Republic of Armenia Western Azerbaijan. It is very concerning message, and which is very important that wording, that narrative is being sponsored by the government officially. Չնայած դրան, ինչպես հայտարարում է Փաշինյանը, Հայաստանը պատրաստ է խաղաղության պայմանագիր ստորագրելուն երեք հիմնարար սկզբունքների հիմքով։ Հայաստանի վարչապետը կրկնել է այն սկզբունքները, որ բարձրաձայնել է օրեր առաջ, ասելով, որ դրանք համաձայնեցվել են Բրյուսելյան ձևաչափում։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ եթե Ադրբեջանը չհրաժարվի այդ սկզբունքներից, ապա հնարավոր կլինի առաջիկա ամիսներին ստորագրել խաղաղության պայմանագիրը։ In general, what is the main message? The main message that I have already delivered, if Azerbaijan reconfirm three principles that were agreed, that means that to have peace treaty during coming months with Azerbaijan, it is more than realistic. So let's go forward. Իսկ եթե Ադրբեջանը հրաժարվի այդ սկզբունքներից, ինչ կլինի առաջիկա ամիսներին այդ դեպքում, առավել ևս, որ Ադրբեջանը առայժմ ոչ միայն որևէ պատասխան չի տվել սկզբունքների համաձայնեցվածության վերաբերյալ Երևանի մի շարք հայտարարություններին, այլ նույնիսկ խոսում է Հայաստանի պարտավորությունների մասին։ Այդ հարցի անուղակի պատասխանը, սակայն, պարունակում է Նիկոլ Փաշինյանի անդրադարձը խաղաղության խաչմերուկին։ Հայաստանի վարչապետը հայտարարելով, որ դրա աշխատանքը շահավետ և օգտակար կարող է լինել գործնականում բոլորի համար, կոչ է արել աջակցել այդ խաչմերուկի իրականություն դառնալուն։ Դա աստեղության այլ բան չէ, քան խաղաղության աջակցելու կոչ։ Միանշանակ մենք շատ կարևոր կարող ենք ասել պատմական խաչմերուկի առաջ ենք կանգնած, եկեք դարձնենք այն խաղաղության խաչմերուկ։ Հնարավոր է, որ Բրյուսելյան բանակցությունները տեղի ունենան հաջորդ ամիս, ազատությանը հայտնել է Եվրամիության բարձրաստիճան Պաշտոնյան։ Բրյուսելյան աղբյուրը միաժամանակ որոշ փակագծեր է բացել այդ բանակցություններից, մանրամասնելով, որ դրան ծորակարգում է նաև Ադրբեջանը Նախիջևանին կապող երթուղու հարցը։ Ընդ որում եվրոպացի դիվանագետը նշել է, թե իրենց հետ հանդիպումներում Ադրբեջանի նախագահը վստահեցնում է, որևէ նկարտում չունի Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Նա հավաստիացնում է, թե Հայաստան ու Ադրբեջանը պետք է խաղաղության պայմանագիր ստորագրեն և լուծեն մի շարք հարցեր, այդ թվում գերիների, սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի, և իհարկե Ադրբեջանից Հայաստանի հարավային հատվածներ հասնելու վերաբերյալ, ասել է եվրոպացի բարձրաստիճան դիվանագետը, հավելելով. Բոլոր այդ հարցերը պետք է քննարկվեն, և հենց դրա շուրջ նախագահ Շարլ Միշելի և Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի միջնորդությունը դրա մասին է։ Թեև Ադրբեջանի նախագահն անցած ամիս երկու անգամ մերժեց Եվրամիության միջնորդությամբ Հայաստանի հետ հանդիպելու առաջարկները, Բրյուսելում իրավիճակը փակուղային չեն համարում։ Ավելին պնդում են, թե փակ դռների ետևում Ադրբեջանի նախագահը ճանաչել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այն էլ մի քանի անգամ։
Բացի այդ, Իտալիայում Ադրբեջանի դեսպան Էլչին Ամիրբեկովը պնդում է, թե իր երկիրը տարածքային պահանջներ չունի Երևանի նկատմամբ եւ որ ապագայում չի պատրաստվում ներխուժել Հայաստանի տարածք։ Մյուս կողմից ըստ եվրոպացի պաշտոնյաների Ալիևը դրմփակ հանդիպումներում նաև խոստացել էր, որ Ղարաբաղյան հարցը ռազմական ճանապարհով չի լուծի, եւ խոստումը տալուց մի քանի օր անց հարցակվել Արցախի վրա։ Այդուամենայնիվ, չնայած այդ զարգացումներին, Բրյուսելում վստահ են, որ կկարողանան կողմերին նստեցնել մեկ սեղանի շուրջ եւ հաշտության հասնել։ Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը անդրադառնալով խաղաղության պայմանագրին կրկին մտահոգություններ է հայտնել։ Խաղաղության պայմանագրից մեզ համար ոչ մի բերքրանք էլ չի լինելու, ասել է նա։ Ես լուրջ մտահոգություն ունեմ, որ վերջնականում մեզ համար ոչ մի բերքրանք էլ չի լինելու, եւ մենք կանգնելու ենք շատ ավելի խոցելի եւ շատ ավելի տարը իրականության առաջ։ Իշխանությունը միջդեռ համոզված է, սա է այն կարևոր ճանապարհը, որի համար նաև մանդատ է տվել ժողովուրդը։ Մենք բազմիցս ասել ենք, որ պատրաստ ենք Բրյուսելում Եռակողմ հանդիպմանը, կար պլանավորված հանդիպում առաջնորդների մակարդակով հոկտեմբերի վերջին։ Հայաստանը պատրաստակամություն էր հայտնել գալ այդ հանդիպմանը, բայց ցավոք այդ հանդիպումը տեղի չի ունեցել։ Մենք հույս ունենք, որ մոտ ապագայում դա հնարավոր կլինի, եւ պատրաստ ենք խաղաղության։ Խաղաղության մեր օրակարգը նաեւ մանդատով է, ինչ շատ ես ուզում եմ կարևորել ժողովրդավարության կոնտեքստում։ Մենք 2021-ին, 21 թվականին ընտրություններին գնացել ենք խաղաղության օրակարգով եւ մանդատ ենք ստացել խաղաղության հաստատման համար, եւ այս կոնտեքստում նաեւ այս պահին առաջադրած մեր հիմնական մոտեցումները, հա, ինչ ենք մենք ուզում լինի, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանը հստակեցվի, հրապարակային հաստատվի 29,800 քառակուսի կիլոմետր Հայաստանի հանրապետությունը եւ 86,600 Ադրբեջանի հանրապետությունը, ապա շրջափակումը տեղի ունենա 4 սկզբունքների հիման վրա, այսինքն սուվերենության, յուրիսդիկցիա, իրավազորության, փոխադարձության եւ հավասարության սկզբունքների հիման վրա։ Սրանք կարևոր սկզբունքներ են, որոնց շուրջ մենք պատրաստ ենք բանակցություններ ավարտին հասցնել, ինչպես նաեւ լուծել բոլոր գոյություն ունեցող հումանիտար խնդիրները, որոնք կա։ Կարևոր հարցերից մեկը նաեւ բոլոր գերիների վերադարձն է եւ նաեւ ընդհանուր առմամբ խաղաղության հաստատումն է։ Եվ Հայաստանը պատրաստ է այս օրակարգով շարունակել բանակցությունները, գալ Բրյուսել, հասնել վերջնական կետի և կնքել խաղաղության պայմանագիրը։ Հայաստանը դիմել է Եվրամիությանը տարբեր ուղղություններով համագործակցությունն ընդլայնելու, նույնիսկ անվտանգության հայտարարում է անվտանգության խորհրդի քարտուղարը։ Արմեն Գրիգորյանը սակայն չի մարամասնում, թե Երևանն արևմուտքի հետ ինչպիսի գործակցություն է ակնկալում անվտանգության ոլորտում։ Անվտանգության խորհրդի քարտուղարն այդ մասին խոսել է հայաստանյան քաղհասարակության նախաձեռնած Հայաստանի ռազմավարական ապագան Հայաստան-Եվրոպա համաժողովի ընթացքում։ Առանց մարամասներ ներկայացնելու, Գրիգորյանը շեշտել է անվտանգության թեմայով նախկինում Երևանը նման մակարդակով քննարկումներ չի ունեցել արևմուտքի հետ, բերելով Ֆրանսիայի օրինակը։ Երևանն ու Փարիզն անցած ամիս ռազմական համագործակցության այդվում պաշտպանական սպառազինության մատակարարման պայմանագիր կնքեցին։ Արդյոք արևմուտքի հետ հարաբերությունների խորացմամբ Երևանը նպատակ ունի փոխել արտաքին քաղաքական վեկտորը, Գրիգորյանն այդ հարցին չի անդրադարձել։ Անվտանգության խորհրդի քարտուղարը Բրյուսելը մեկնել Երևանի եւ Մոսկվայի միջև լարվածության ֆոնին։ Օրերս նա հրաժարվել էր մասնակցել Մոսկվայում կայացած ԱՊՀ անվտանգության խորհրդի քարտուղարների հավաքին առանց պատճառները հստակեցնելու։ Կայսերական կապրիզները սպասեցնել չեն տվել։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը հայտարարել է, Եվրամիությունը չի թաքցնում մեզ ամեն կերպ զսպելու Կենտրոնական Ասիայից եւ Անդերկովկասից դուրս մղելու իր մտադրությունները։ Դա չի ստացվի։ Լավրովը հիշեցրել է, որ Ռուսաստանը պատմությամբ կապված է այդ տարածքների հետ եւ ոչ մի տեղ անհետանալու մտադրություն չունի։ Մեր գործընկերներն ու դաշնակիցները դա շատ լավ գիտեն, ասել է Լավրովը։ Նույն Լավրովը օրեր առաջ հայտարարում էր, թե Ռուսաստանը կողմ է, որ Հայաստանը որպես հապ կանդամ, որպես Ռուսաստանի մերձավոր դաշնակից եւ ռազմավարական գործընկեր
ինքը որոշի, թե ինչպես պետք է հարաբերություններ կառուցել արտաքին գործընկերների հետ։ Մենք բացարձակապես որևէ նախատրամադրվածություն չունենք նրա արտաքին գործընկերների, ընկերների նկատմամբ, ինչպես ուզում եք անվանեք։ Մենք երբեք ոչ մեկի հետ ընկերություն չենք անում որևէ մեկի դեմ, նշել էր Լավրովը։ Եվրամիության արտգործնախարարների խորհուրդն էլ այսօր եւ վաղան նիստ է գումարելու Բրյուսելում, օրակարգում է նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթաց։ Ավելի վաղ Եվրամիության արտաքին հարաբերությունների հարցերով գլխավոր խոսնակ Պիտեր Ստանոն հայտնել էր, թե նիստին ակնկալվում է նաեւ Հայաստանի արտգործնախարարի մասնակցությունը։ Ըստ տարբեր աղբյուրների, Բրյուսելն այժմ աշխատում է Հայաստանում Ադրբեջանի հետ սահմանին տեղակայված դիտորդական առաքելությունը ընդարձակելու վրա, եւ շատ մոտ ապագայում այդ առաջարկը կներկայացնի Հայաստանի իշխանություններին։ Այս պահին Եվրամիությունը 100 դիտորդ ու փորձագետ ունի Հայաստանում, որոնց առաքելությունը դիտարկել եւ Բրյուսելին հաշվետվություն ներկայացնել Ադրբեջանի հետ սահմանին տիրող իրավիճակի մասին, նպաստել անվտանգության ու հնարավորության դեպքում Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների միջև վստահության ամրապնդմանը։ Ազգային ժողովում 2024 թվականի բյուջեի նախագծի քննարկման ժամանակ փոխարտգործնախարար Պարուհի Հովանեսյանը հայտարարեց, շուտով պետք է ստորագրվի պայմանագիր Եվրամիության դիտորդների իմունիտետի եւ արտոնությունների վերաբերյալ։ Եմա դիտորդական առաքելության ուժեղացումը եւ ընդլայնումը Երևանի օրակարգում է նշել նա։ Որպես նոր ոլորտ պետք է նշեմ նաեւ անվտանգության, քաղաքական եւ անվտանգության ոլորտը։ Այդ առումով ցանկանում եմ տեղեկացնել, որ արդեն իսկ արձանագրել ենք առաջընթաց Հայաստանում Եվրոպական Միության առաքելության կարգավիճակի ամրագրման հարցում եւ շուտով պետք է ստորագրվի համապատասխան համաձայնագիր։ Նույնն է կարող են ասել, որ հարցով պիտի համաձայնագիր ստորագրվի Եվրոմիության դիտորդների իմունիտետների վերաբերյալ պայմանագիրը։ Դիտորդների Եվրոմիության դիտորդների իմունիտետների եւ արտոնությունների հարցով պայմանագիր։ Եվ այս կարևոր հարցերը քննարկելու համար մեզ է միացել քաղաքագետ Արմեն Հովանեսյանը։ Բարձրաց պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ միանալու եւ համբերատար սպասելու համար։ Նախ Բրյուսելից ենք սկսում, դուք Բրյուսելում եք մասնակցեցիք Հայաստանյան քաղաքասարակության նախաձեռնած համաժողովին, համաժողովի մասին նախ խոսենք, ինչ միջոցառում էր, ովքեր էին կազմակերպել եւ ինչու էիք ասել Բրյուսել։ Դե միջոցառումը կազմակերպել էին 4 կազմակերպություններ, այդ թվում Եվրոպայի հայերի միությունը, եւ նպատակը Հայաստանի փորձագիտական մասամբ քաղաքական եւ քաղաքացիական սեկտորի ձայնը լսելի դարձնելն էր Եվրոպայում, կապված Եվրոպայի հետ ինտեգրացիայի, եվրոպական զարգացման ուղու հետ, ինչպես է վերաբերվում հասարակությունը դրան։ Շատ կարծում եմ կարևոր է, որ տեղում հասկանան, որ սա ոչ միայն կառավարության կամ իշխանական կամ շատ սահմանափակ շրջանակի այսպես նարատիվ է, այն էլ կարծում եմ ոչ այնքան հստակ, ոչ այնքան բարձրաձայն, որքան կարող էր լինել, այլ սա հանրային պահանջ է, եւ կա լայն Հայաստանում հանրային շեշտեր եւ Եվրոպայի հետ Հայաստանի ռազմավարական ապագայի մասին։ Այո, հենց դա եվրոպական ուղու ընտրելը, ինտեգրումը, այդ ճանապարհի կողմնակիցները Հայաստանում շատ են, տարբեր են, տարբեր հայացքներ ունեն, բայց ընդհանուր առմամբ դա շատ կարևոր միտում է, նոր միտում է հայ քաղաքական մտքում։ Այդ համաժողովի ընթացքում նաև Անվտանգության խորհրդի քարտուղարը մի շարք հայտարարություններ է արել, դրան առադառնանք։ Երևանը դիմել է Եվրամիությանը գործակցություն ընդլայնելու համար նաև անվտանգության ուղղությամբ։ Նախ ձեզ համար հասկանալի էր Երևանը արևմուտքի հետ ինչպիսի գործակցություն է ակնկալում անվտանգության ոլորտում։ Մենք արդեն տեսնում ենք արդյունքները, դա Ֆրանսիայի ռազմատեխնիկական պայմանագիրն է, Ֆրանսիայի փաստորեն հետ համագործակցությունն է, տեսնում ենք, որ Հայաստանը ժամանում բարձրաստիճան զինվորականներ ոչ միայն Ֆրանսիայից, օրինակ Իտալիայից, այլ երկրներից կան հանդիպումներ, կա հետաքրություն ՆԱՏՕ-ի կողմից, այս բոլորը անվտանգային են, և իհարկե European Free Facility այդ կոչվածի, որի իհարկե օգտվելու հնարավորությունները կապված են մեր
արտաքին քաղաքական մի քանի շատ կարևոր որոշումներից եւ դրա մասին ուղղակիորեն ասում է նաեւ Եվրոպարլամենտի որոշման մեջ ռեզոլյուցիայի մեջ կապված ՀԱՊԿ-ի հետ օրինակի համար, որովհետև ՀԱՊԿ-ը անդամ երկիրը ավաղ շատ եւ շատ տեխնոլոգիական լուծումներ պարունակող զինա տեսակներից օգտվել չի կարող, ստանալ դրանք չի կարող, բայց միանշանակ կա միտում, որ համապատասխան որոշումների դեպքում այդ խոչընդոտները չեն լինի, եւ մենք մոտավորապես այստեղ հավասարվում ենք Ուկրաինային, պատկերացրեք, մակարդակը հնարավորությունների եւ ծավալը հնարավորությունների, այս ամենը փաստ է եւ այս ամենը չի կարելի անտեսել, սակայն մյուս կողմից ես կրկնում եմ, Հայաստանի եվրոպական եւ հյուսիսատլանտյան ինտեգրացիային ուղղվածությունը պետք է լինի շատ ավելի միանշանակ եւ շատ ավելի բարձրաձայն, քան այսօր այս կառավարությունը իրականացնում։ Դասեք Արմեն Գրիգորյանին, նույն երբ որ հարցեր ուղղվում ՀԱՊԿ-ից դուրս գալու եւ այլն, կապված նա ճանաչարծավ, այո, այդ հարցերին ըստ էության հայտարեց այն, ինչ Հայաստանի իշխանությունները, ղեկավարությունը, վարչապետը հայտարարում է։ Բայց երբ որ արևմտյան հարթակներում պարոն Հովանեսյան, Հայաստանը պարբերաբար բավական կոշտ քննադատության է ենթարկում թե ՀԱՊԿ-ին, թե ռազմավարական դաշնակից համարվող Ռուսաստանին, եւ դրան հաջորդող հարցադրումը, բա ինչու եք մնում այդ կառույցներում, եւ դրան հաջորդում է պատասխան, որ մենք դուրս գալու օրակարգ չունենք, դա որոշակի առումով տպավորություն արևմտյան գործընկերների մոտ թողնում է թե ոչ, թե այստեղ ոչ թե խնդիրը Ռուսաստանից ապահարզանի մասին է, կամ ոչ թե արևմուտքը դրում է այդ խնդիրը, այլ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման, այստեղ որոշակի առումով գիտեք ինչ, եթե ցանկություն կա նոր ընտանիք կազմելու, իհարկե շատերը կասեն, որ դա երկանել դրական երևույթ չէ, բայց մեր կյանքում այն կա, ապա առանց ապարզանի, առանց նախկին ընտանիքի հետ որոշակի իրավաբանական այսպես հարաբերությունների խզման նոր ընտանիքի կազմումը անհնար է, սա տրամաբանական է, եւ ես երբ որ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության ձայնը շատ բարձրաձայն չէ, միանշանակ չէ, հենց դա նկատի ունեմ, որովհետեւ անհնար է այնել այս հիբրիդ համաշխարհային պատերազմի պայմաններում նստել երկու աթոռի վրա, իմիջայլոց սլովակ փորձագետը, որը մասնակցում էր այս համաժողովին, պանելին, այդ բանը հենց օգտագործեց, կներեք, բայց մեր նստատեղի, նստուկի չափերի մասին մեր պատկերացումները չափազանցված են, մենք հաստատ 2-3-4 աթոռի վրա նստել չեն կարող, եւ միանշանակ է, որ լավագույն ամենահարմար, ես կասեի նույնիսկ օրթոպեդիկ հաշվի առնելով մեր վերքերը եւ մեր ցավերը եւ մեր խնդիրները, աթոռը դա հենց արևմտյան աթոռն է, որի վրա մենք պետք է նստենք։ Ինչ վերաբերվում է այդ երկիմաստությանը պահվածքի, այն այնքան ակնհայտ է, անկան միանշանակորեն տեսանելի է, որ դրա մասին արդեն գիտեն բոլորը, եւ նույնիսկ ես նկատեցի, որ օտարերկրացիներն են մատնանշում արդեն բացեի բաց, կարելի ասել հայկական միջոցառումը։ Իսկ ես համարել եմ օրինակ այդ վարքագիծը, իրենք դա համարում են առաջին հերթին անհեռանկարային, տարօրինակ է, տարօրինակ չի, դե հիմա դա մեր եւ մեր ընտրողների գործն է, բայց հեռանկարի տեսակետից մենք փորձում ենք բացատրել, որ դա անհնար է եւ չի բերի այն արդյունքներին, որոնք անհրաժեշտ են Հայաստանի Հանրապետությանը այս ամեն ինչից նվազագույն կորուստներով դուրս գալու համար։ Դասեք, մի շատ հետաքրիր բան Գրիգորյանն ասաց, որ անվտանգության Հայաստանը չի հասկանում այն ռազմական առումով, դե պարզ է, այնտեղ տնտեսական բաղադրի չկա։ Այս օրերին, երբ որ շատ է խոսվում ՀԱՊԿ-ից դուրս գալու Ռուսաստանի հետ հարաբերությունների խզման մասին, առաջին արգումենտը, որ բերում են պրոռուսական, այսպես ասած, կողմից, թե Հայաստանը տնտեսական լուրջ սանկցիաների տակ է մտնելու, այսինքն փակվելու է նրա այսպես շնչուղին դեպի ԵԱՏՄ եւ այլն, եւ մյուս կողմից այն հարցադրումը, որ դեպի արևմուտք ինչ տնտեսական այսպես օղակ է բացվում, պատուան է բացվում, դրա պատասխանը չկա։ Հիմա դուք տպավորություն ստացաք, որ Հայաստանը նաև այս ուղղությամբ է աշխատում արևմուտքին։ Ուրեմն կա Վրաստանի օրինակը, պետք չէ գնալ շատ հեռու, ես չեմ կարծում, որ Վրաստանի տնտեսությունը պակաս էր կապված ռուսականին 2008 թվականին, գուցե ավելին, քան Հայաստանին այսօր,
այսօր մեր արտաքին առևտուրը նույնիսկ ավելի դիվերսիֆիկացիա ընդհանրապես տնտեսությունը քան 2008 թվականին եւ իրենց օգնեցին, երբ որ միանշանակ որոշում կայացվեց այդ վեկտորի այդ զարգացման վերապրել այդ անցումային տարիները 2008 թվականից հետո մենք բոլորս գիտենք որ Վրաստանում ոչ սով է եղել ոչ զարգացային տնտեսական անկում եւ այլն, այսինքն հարցեր կան որոնք լուծելի են եւ կա այդ դեպքերի համար որը կիրառվել է նաեւ արևելյան եվրոպայի երկրների օրինակ Բուլղարիա, Ռումինիա եւ այլն, նրանց համար կան հատուկ աջակցության ծրագրեր անցումային շրջանի համար։ Սա մեկ։ Երկրորդ, ապարզան բառի ես դեմ եմ, որովհետեւ ապարզանը դա կնշանակի նաեւ խզել, ասենք, դիվանագիտական հարաբերությունները եւ չգիտեմ, պատերազմ այդ արել Ռուսաստանին։ Այդպեսի որևէ նկատառում լինել չի կարող, նպատակ լինել չի կարող։ Ռուսաստանը այդքան էլ չի դիտարկի այդ տեքստը։ Դա իրենց հիվանդագին ընկալումները թողենք իրենց, կարևորը որ աշխարհի կողմից դա այդպես չի ընկալվի։ Խոսքը գնում է երեք հայտնի կառույցներից դուրս գալու մասին, դա ՀԱՊԿ-ն է, ԱՊՀ-ն է եւ ՀԱՏՄ-ն է, եւ մեկ առնվազն, չնայած դրանք 44-ն են պարզվեց, մենք ունենք պայմանագրեր Ռուսաստանի հետ կապված տարբեր ոլորտների, այդ ռազմական ոլորտի, եւ այդ պայմանագրերի մասնակի վերանայման մասին է խոսքը այս փուլում։ Դա մեզ չի սարկում Ռուսաստանի թշնամի, կամ մենք չենք պատրաստվում միանալ ինչ-որ մի երկրի եւ հարցակվել Ռուսաստանի վրա։ Ռուսաստանն ասում է, Լավրով ուղիղ ասում է, մենք չենք պատրաստվում հեռանալ, ինչը անում են եվրոպացիները մեր գործընկերների, այսպես ասած։ Ուրեմն այն դերում շահելով նրանց բանը։ Այն դերում, որ իրեն գտնվում են ոչ միայն Հայաստանում, բայց նաեւ Հայաստանում, իրենք պետք է հեռանան եւ իրենք հեռանալու են, թե դա կընդունեն փիլիսոփայերեն եւ քնայերեն իրենց, այսպես ասած, նյարդային համակարգը, դա իրենց խնդիր, թե չեն խնայի, դա իրենց խնդիրն է, իրենք կմնան ռեգիոնում, իրենք ունենան այստեղ տնտեսական շահեր, գուցե ինչ որ դիվանագիտական եւ քաղաքական շահեր, դրանք իրենք դա ունեն նաեւ Վրաստանում օրինակ այսօրվա, բայց այն տոքսիկ հարաբերությունները, որ 30 տարվա մեջ ձևավորվել է Հայաստան եւ Ռուսաստանի միջեւ, ըստ որում ես օրինակ այդ տոքսիկ հարաբերությունների մասին խոսում եմ երկար տարիներ, դեռ 20 թվականից առաջ, դեռ 22 թվականից առաջ, այդ հարաբերությունները Հայաստանի Հանրապետության գոյության հետ անհամատեղելի են։ Հիմա մենք պետք է ընտրություն կատարենք, լավ լինի Ռուսաստանի Դաշնությանը եւ ինքն իրեն զգա հաղթող եւ այսպես կոմֆորտ գոտում եւ անհետանալ որպես պետություն, թե մնալ որպես Հայաստանի Հանրապետություն։ Ես կարծում եմ, որ ցանկացած բանական մարդ, եթե նա գործակալ չէ, ընտրում է Հայաստանի Հանրապետության մնալը։ Այնպես որ պարոն Լավրովը կամ ով նրան կարծում եմ ոչ շատ հեռավոր ապագայում կփոխարինի, պետք է մտածեն այդ հեռանալու ձևերի մասին։ Իրենք առաջինը չեն, վերջինը չեն, աշխարհակալ կայսրություններն են հեռացել Աֆրիկայից, Ասիայից, Լատինական Ամերիկայից, դա չի նշանակում, որ բոլոր կապերը խզվել են, դա չի նշանակում, որ իրենք ազդեցությունը իրենց զրոյացրել են, բայց դա նշանակում է, որ հարաբերությունների որակը կտրուկ փոխվել է։ Պարոն Ովանսյան, դուք խոսեցիք երեք կարևոր կառույցներից Հայաստանի դուրս գալու անհրաժեշտության մասին։ Այստեղ երկրորդական հարցը իհարկե կարևորության առումով չէ, գարիս է հաջորդիվ հարցն այն է, որ դա ենթադրելու արևմուտքի կողմից մեծ պատասխանատվություն, որովհետև եթե դու դուրս ես գալիս ու սերտացնում ես հարաբերությունը, նշանակում է ակնկալիք ունես։ Այդ առումով արևմուտքը պատրաստական է։ Այն նախնական տպավորությունն է, որ ես ունեմ դեռ բնականաբար այս ընդամենը 3 օրվա այցից առաջ եւ առավելևս այցից հետո, կարծում եմ, որ այո ունի։ Բնականաբար մենք պարտավոր ենք չբավարարվել դրանով, դժգոհել, պահանջել ավելինը, ընդհանրապես ստանում են պահանջողները, դա կանոն է, այդպիսի բացարձակ, բայց ես համոզված եմ, որ այդպիսի մտածելակերպ կա եւ հարավային, նոր հարավային Կովկասը, կոպիտ ասած, ոչ ռուսական վասալային հարաբերություններից դուրս, հարավային Կովկասը, դա եւ Միացյալ Նահանգների եւ Եվրոմիության եւ առանձին երկրների, օրինակ Ֆրանսիա, Գերմանիա, Բենիլուքսի երկրներ, ռազմավարական որոշումն է, ոչ թե նպատակն է, այլ արդեն որոշումն է այդ նպատակին հասնելու։ Հիմա հարցը, մենք համահունչ կլինենք այդ որոշմանը, կհամագործակցենք,
թե ոչ, կարծես թե ոչ տարբերակը չի քննարկվում, նույնիսկ այս կառավարությունը պատրաստ է համագործակցել, համագործակցությունը ինչ ծավալով կլինի եւ որքան արդյունավետ կլինի, այս է խնդիրը, ընդհանրապես բանավեճի հիմնական թեմա սա է։ Պարոն Հովանեսյան, մի հարցադրում կա, որի մասին ես քննարկում եմ, եթե չեմ լսում։ Արևմուտքը մեծ հաշվով իր ռազմավարությունը այդ ֆոնը Հարավային Կովկասում, կարծում եմ երկարաժամկետ կտրվածքով է դիտարկում, եթե այդ կարծիքի հետ դուք համաձայն չեք նշեք, այդ առումով ինչ իրաշխիքներ կա, որ Հայաստանի հաջորդ իշխանությունը ի վերջո սարերի ետևում չեն նոր ընտրում։ Կարող է այն կուրսը շարունակել, որը այսօր շարունակում է ներկայ իշխանությունը, ես նկատի ունեմ ժողովրդավարություն, դեպի արևմուտք եւ այլն, ինչ երաշխիքներ կա։ Երբ որ խոսում ենք խորը բարեփոխումների մասին, սեպա, իհարկե դրա մասին չեն կարող գրել ոչ մի պայմանագրում, որտեւ դա կնշանակեր միջամտել Հայաստանի ներքին գործերին, ինչը մենք չպետք է թույլ տանք իհարկե։ Պարտադիր նոր կուսակցական համակարգի ձևավորումն է, նոր քաղաքական ուժերի ձևավորումն է, որոնք կլինեն ներառական, ժողովրդավարական իրենց ներքին կազմակերպմամբ, ժողովրդավարական իրենց նպատակներով եւ կասկածի տակ չեն լինի արևմտյան վեկտորը սակասման։ Այդ պրոցեսը արևելյան Եվրոպայում որոշվել է տեղերկա ամիսների ընթացքում, տեղերկա տարիների, եթե լինի կամք։ Եթե իշխող խմբավորման գլխավոր նպատակն է անդադ վերարտադրվելը եւ պահել այն իրավիճակը, երբ որ կամ մենք կամ անդունդ, ապա ձեր ասած սցենարը միանգամայն հնարավոր է։ Եթե այս մարդիկ հասկանան, որ իրենք ընդամենը կամուրջ են նոր դեպի նոր Հայաստան, նոր Հայաստանը ոչ թե արդեն ստեղծվել է 18 թվականին, իրենք լավագույն դեպքում կամուրջ են, այն է ոչ ամենալավը, ոչ ամենակայունը եւ ոչ ամենավորակյալը, ապա մենք կունենանք դա։ Եվ երբ որ ես խոսում եմ արևմտյան վեկտոր ընտրելը, ես նկատի ունեմ նաեւ դա, այն 2-3 խոշորագույն քաղաքական միավորները, որոնք պայքարելու են իրապես իշխանությունը վերցնելու եւ կառավարելու այս երկիրը, իսկ մյուսները դառնալու են փաստորեն ընդդիմությունը, պետք է լինեն այդ գծի մեջ ընդհանուր առմամբ։ Պարզապես, պարոն Հովանեսյան, թույլ տվեք այն դիտարկմանը, որ մի քանի ամսով էլ այդ պրոցեսը հնարավոր է չհամաձայնել, որովհետեւ Հայաստանում քաղաքական առողջ օրգանիզմի մասին, դրա բացակայության մասին տևական ժամանակ է նաև մեր տաղավարում մենք քննարկում ենք։ Եթե չկա այդ առողջ օրգանիզմը, դա պետք է ձևավորել, սահմանային փուլում պետք է սկսել, դա ժամանակատար է։ Նշանակում է արդյոք, որ արևմուտքը ուղիղ հարցադրումն արեմ, կպահպանի գործող իշխանության կամ կաջակցի գործող իշխանության այնքան, մինչև այդ ձեր ասած համակարգի վերջը։ Դա վատագույն սցենարն է, դա հնարավոր սցենար է, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերի տեսակետից մեր ազատության, արժանապատվության, քաղաքական մեխանիզմի, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության պետության արդյունավետության տեսակետից, արդյունավետության քաղաքացու տեսակետից, թե ինչ է տալիս իրեն այդ պետությունը, ձեր ասածը ամենավատ սցենարն է։ Պետք է աշխատել դրանից որքան հնարավոր է խուսափել, բայց այն հնարավոր է։ Եվ այս կոնտեքստում ես կուզեմ անդրադառնալ նաև հնարավոր բրյուսելյան հանդիպան, ազատության աղբյուրները հաղորդեցին, որ դեկտեմբերին հնարավոր է կայանա։ Այ ինչը կարող է կամ պետք է այս փուլում ստիպի Ալիևին գնալ արևմտյան հարթակ, եթե նախորդ, հա, այսպես ասած, պատճառները դեռևս կարծես թե չեն փառատվել Ալիևի համար, Ես համոզված եմ, որ Մոսկվայում, Անկարայում եւ Բաքվում Հայաստանի դեմ պատերազմ սանձազերծելու որոշումը կայացված է իրականում։ Եվ կան հանգամանքներ եւ առաջին հերթին արեմուտքի ճնշման խանգարում են։ Այն համոզվածությունը, որ այս փուլում դա արդեն անհնար է եւ հնարավորությունը կորցված է, իսկ ժամանակը աշխատում է Ադրբեջանի դեմ, կարող է տեսականորեն վերել Ադրբեջանը այդ բանակցություններին։ Եվ ես կարծում եմ արևմտյան հաշվարկը հենց դրանում է, որովհետեւ գիտեք ինչ, նույնիսկ ադրբեջանական վերնախավը, այդ իշխող կլանները այնքան էլ ոգևորված չեն ընդունում ռուսական այսպես պայմանական ինտեգրացիան, չնայած մյուս կողմից դա Ալիևների, Փաշայևների կլաններին հնարություն կտա կարծես թե չակերտավոր հավերժ կառավարել, բայց այն հնարավորությունները, որ իրենք կորցնեն, ներդրումներ անելու, սեփականություն ձեռք բերելու, երեխաներին լավագույն բուհեր ուղարկելու եւ այլն, կկորենա եւ շատ երկար ժամանակով, եթե ոչ մեկը միշտ։ Եվ ես կարծում եմ, որ վերնախավը, եթե տեսնի, որ այս
ես կասեի նացիստական Գերմանիայի եւ ստալինյան սովետական միության ոգով պահվածքը ուժով կտրուկ միջազգային իրավունքը տրորելով որոշել բոլոր խնդիրները չի ստացվում, ապա այդ մեխանիզմը ուզած թե չուզած կամաց կամաց հնարավոր է սկսի հետ աշխատել։ Դա է արևմուտքի հաշվարկը, թե որքանով դա կստացվի, դա խնդիր է, որ երևի թե մինչև մեր աչքով չտեսնենք, չեն կարող։ Բայց եթե պատերազմը, այսպես ասած, ծրագրվել, պլանավորվել է թուրք, ադրբեջանա, ռուսական, հա, այս տանդեմի շրջանակներում, ադրբեջանը միայնակ կարող է, այսպես ասած, փոխել այդ սցենարը գնալով արևմուտք։ Թուրքիան, գիտեք ինչ, Թուրքիան կտրուկ իր պայմանավորությունները փոխելու հատկա Էրդողանը կոնկրետ մեծ վարպետ է, հայտնի է դրանով, դա կապված է նաև Թուրքիայի շահերի հետ, որ շատ արագ կարող են փոփոխվել, ոչ թե ռազմավարական շահերը, այլ դրանց տակտիկական իրագործումը, մեկ շաբաթից հետո արտավարությունը հայտնի չէ, թե ինչ Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունը ինչ կարող են լինել, դա մեկ, ինչ վերաբերում է Ռուսաստանի դաշնությանը, երբ որ Ադրբեջանն է իր վրա վերցնում հարվածը, որովհետև պարզ է, որ Հայաստանը դիմադրելու է շատ լուրջ, իրենք ունենալու են զոհեր, մեր արևմուտքի կողմից եւ Ադրբեջանը անդադար ինչու է բարձրաձայնում մեզ աջակցելը, զինելը եւ այլն, դա մի կողմից, սանկցիաները հնարավոր դա երկրորդ կողմից, երբ որ զինվորները կոպիտ ասած իրենք են, ապա ինչքան էլ Ռուսաստանը ճնշում գործադրի կամ չգործադրի, վերջին համաձայնության այսպես իրավունքը մնում է Ադրբեջանին, որովհետև ռուսները չեն զոհվելու այդ պատերազմում, թուրքերը գրեթե 100% հավանականությամբ այնպիսի մասնակցություն չեն ունենա, ինչպես եղավ 44-օրյա ժամանակ, անմիջական մասնակցության մասին է բարոյական աջակցություն, դիվանագիտական աջակցություն, ինչքան ասես, բայց ուղղակի միջամտությունը գրեթե բացառվում է Թուրքիայի կողմից, ուղիղ միջամտությունը, ես այսպես Թուրքիայի մասն եմ, Ռուսաստանը միջամտությունը միանգամայն հնարավոր է, եւ հենց երբ որ ասվում է, որ ՀԱՊԿ-ի հետ պետք է հարաբերությունները խզել եւ վերանարվել ռազմաբազայի եւ այսպես կոչված սահմանապահների ռուսների կարգավիճակի հարցը, կապված է հենց դրա հետ, որովհետեւ միանգամայն հնարավոր է դա, ինչպես եղավ Արցախում, որ ոչ թե դու պարտվում ես դաշտում, մարտադաշտում, այլ որովհետև այդ ռուսները հենց դառնան այն ճնշման մեխանիզմը, որը ստիպի կառավարությունը կապիտուլացվել։ Սա միանգամայն հնարավոր սցենար է, շատ իրական եւ արդեն փորձարկված։ Եվ այդ փորձարկված սցենարը կանգնեցնելու մի ձև կա, ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանից դուրս հրավելն է։ Դիվանագետների մակարդակով թող գորգրան, պահանջեն, ոտքով խփեն, իրենց վրա ուշադրություն կարելի չդարձնել, բայց այլ խնդիր է, երբ որ դու ունես զինված Ռուսաստանի դաշնության ներկայացուցիչ գոյեր։ Տեսեք, Հայաստանը հայտարարեց վերջին հարցազրույցի ժամանակ, Նիկոլ Փաշինյան հայտարարեց, որ նման օրակարգ չկա, բայց այդ թեման կարծում եմ պատահաբար չի հայտնվեց, հա, օրակարգում, այն փորձագիտական շրջանակներում ռուսական ռազմաբազայի Հայաստանից դուրս գալու թեման, որին առադարձավ բարձր մակարդակով Փաշինյանը։ Կարծում եք Հայաստանի իշխանությունները կգնան նման քայլի, ամենը դեպս մեր իշխանության պահվածքը շատ սիտուացիոն է, իրենք ռազմավարական նպատակներ մեծ առումով չունեն, դա կապված է հանգամանքներից։ Կարող են լինել հանգամանքներ, որ այլ երկ չլինի, տեսականորեն կարող են, բայց ասել, որ Հայաստանի կառավարությունը գնում է դեպի դա, այստեղ երևի իրենք անկեղծ են, երբ որ աշխարհին ասում են, որ այդպիսի նպատակներ չունեն։ Եվ բացի այդ, նաև փաստում է այն իրողությունը, որ Սյունիքում Ռուսաստանը հյուպատոսություն է բացում։ Բացի դրանից, գնացեք Սյունիք եւ քանի հատ ռազմական մեքենա կտեսնեք, ռուսական դրոշ եւ այլն, սա անընդունելի է, եւ պարզ է, որ հյուպատոսությունը նաեւ մի կողմից այդ խաղի մեջ, շախմատային այդ խանդի տեսարանների խանդի բավարարման միջոց է, որտեղ այնտեղ բացվում են իրանական, ֆրանսիական, չէ, եւ ասում են խոսք կա նաեւ հնդկականի ապագայում հյուպատոսության մասին, բայց մյուս կողմից տեղական այդ ռուս զինվորականների եւ նրանց ընտանիքների սպասարկումն է հյուպատոսական, դա ակնհայտ է, չէ՞, որ հենց այնպես չի, այնպես որ սա պետք է նայել կոմպլեքսի մեջ, համակարգի մեջ։
Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, կարևոր հարցանագրումների համար, շնորհակալ եմ հարցազրույցի համար, մեր հեռուստադիտողներին էլ եւս մեկ անգամ ես հիշեցնեմ, լսեցինք քաղաքագետ Արմեն Հովանեսյանին, մի քանի թարմ լուրեր ցանկանամ ներկայացնել, որից հետո կանադառնանք արդեն հաղորդման երկրորդ հատվածին, ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն աշխատանքային այցով գտնվում է Սիրիայում, հանդիպել է Սիրիայի հայ համայնքի ներկայացուցիչների եւ հոգեւոր հայերի հետ, քննարկել են նաեւ տարածաշրջանում առկա իրավիճակը, ընդգծել Հայաստանի Արչև կանգնած արտաքին և անվտանգային մարտարավերների հաղթարման շուրջ բոլորի ջանքերի մեկտեղման անհրաժեշտությունը։ Դամասկոս այս ընթացքում նաև նախատեսվում են մի շարք պաշտոնական հանդիպումներ։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպել է Վրաստանի դեսպան Դավիթ Զալկալյանի հետ, քննարկել Եվրամիության անդամակցության տեխնացուի կարգավիճակ ստանալու հանգամանքը։ Վրաստանի դեսպան իր հերթին գրել է, թե ուրախ է կիսել Վրաստանի ինտեգրման փորձը և քննարկել տարածաշրջանում խաղաղության և բարգավաճման ամրապնդման ուղղված ջանքերը։ Բաքուն էլ խստորեն դատապարտել է Ֆրանսիայի կողմից Հայաստան ռազմական տեխնիկայի ուղարկումը։ Ի դեպ, ադրբեջանական լրատվամիջոցները նախորդին գրել էին, թե Ֆրանսիան մեծ քանակությամբ Բաստիոն բազմաֆունկցիոնալ զրահամեքենաներ և դրանց համար նախատեսված սարքավորումներ է ուղարկել Հայաստան Վրաստանի տարածքով։ Ըստ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակի, նշված զինտեխնիկայի փոխանցումը նպաստում է տարածաշրջանում մեջբերում եմ Հայաստանի ռազմական ներուժի և ավերիչ գործողությունների ամրապնդմանը մեջբերման ավարտը։ Սրանք վերջին թարմ լուրերն էին, անցնենք թողարկման հաջորդ հատվածին, կրկին կարևոր հարցեր ունենք քննարկելու։ Բաքու-Թեհրան հարաբերությունները կարծես կրկին մտնում են լարվածության փուլ։ Չնայած որ վերջերս կայացած Ալիև-Ռայիսի հանդիպանը ցուցադրական ջերմություն էր նկատվում։ Լարվածության առաջին դրվագը Հայաստանում Իրանի դեսպանի հայտարարություններն էին առաջացրել։ Սիվիլնետի հետ զրույցում Իրանի դեսպան Մեհդի Սոփանին մասնավորապես ասել էր. Նրանք, ովքեր կրկնում են Միջանսկ բառը, հատուկ իմաստով են այն օգտագործում և նրանք իրենց հայտարարությունների ետևում թաքնված մտքեր ունեն։ Որ մենք չենք ընդունում եւ չենք հանդուրժում որևէ սահմանային կամ աշխարհակաղակական փոփոխություն։ Այդ հստակ եւ պարզ դիրքորոշման մեջ թաքնված իմաստն այն է, որ մենք Հայաստանի անկախության, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության կողմնակից ենք եւ դեմ ենք ցանկացած բանի, որը կխախտի միջազգային սահմանները։ Ձեր նշած Միջանսկի մասին պիտի նշեմ, որ միջազգային գրականության մեջ այն նշանակում է հաղորդակցության ուղի, բայց երբ քննարկվում է Հայաստանի կոնտեքստում, հատուկ իրավական իմաստ է ստանում եւ նրանք, ովքեր կրկնում են այդ բառը, հատուկ իմաստով են այն օգտագործում եւ ինչ հայտարարություններում թաքնված մտքեր ունեն։ Մենք հաղորդակցության ուղիներին դեմ չենք։ Բնական է, որ դուք չեք կարող ձեր հարևանների հետ հավերժ պատերազմի մեջ լինել։ Դուք չեք կարող ձեր հարևանների հետ հավերժ խսված հարաբերություններ ունենալ։ Ամեն դեպքում մի օր այդ հարաբերությունները կվերականգնվեն։ Ամեն դեպքում մի օր խաղաղություն է հաստատվելու, և երբ խաղաղություն հաստատվի, բնականաբար հարաբերություններ կլինեն և բնականաբար սահմանները կբացվեն, և ճանապարհային երկաթուղային հարաբերություններ և երթևեկություն կլինի։ Ոչ ոք չի կարող ասել, թե դուք ինչու եք հարաբերվում ձեր հարևանների հետ, բայց մենք դեմ ենք այն հաղորդակցություններին և ուղիներին, որոնք դուրս են Հայաստանի ինքնիշխանությունից և հարցականի տակ են դնում Հայաստանի անկախությունը ու իրավազորությունը։ Սա այն է, ինչը չի կարող ընդունել ոչ ոք։ Դու չես կարող տարածքային ամբողջականություն և ինքնիշխանություն ունեցող անկախ երկրին ասել, որ նա չպետք է իր տարածքում իրացնի իր ինքնիշխանությունը և մի ուրիշը պետք է գա և վերահսկի այդ տարածքը։ Մենք այդ հարցին ենք դեմ։ Մեր տեսանկյունից այն ուղին, որը Հայաստանի վերահսկողությունից և ինքնիշխանությունից դուրս է, անընդունելի է։ Սա մտածողություն է, որը ենթադրում է աշխարհակաղակական փոփոխություններ, մտածողություն, որը ենթադրում է գերիշխանություն։ Մենք իրականում դեմ ենք այդ գերիշխանության։ Այն երկրները, որոնք տարիներ շարունակ պայքարել են իրենց տարածքի նկատմամբ գերիշխելու դեմ, չպիտի մտածեն ուրիշ երկրի տարածքի վրա գերիշխելու մասին։ Հələ նաբայդ ին անդիշա ռո դաշտե բաշան կի բար քեշվեր դիգերի տասալլուտ պեդա բոկոնան։ Աղայ դոկտոր Սոփանի, պարոն դոկտոր Սոփանի, ներկայում Իրանի Իսլամական Հանրապետությունը Ադրբեջանը նոր ճանապարհի վրա են աշխատում, որը պետք է կապի Ադրբեջանը Նախիջևանին Իրանի տարածքով։ Այս թեմայի շուրջ Հայաստանում քննարկումներ կան, քանի որ Ադրբեջանը այդ նոր երթուղին անվանում է այլընտրանք Սյունիքով անցնելիք ճանապարհին։ Կխնդրեի մանրամասնեք, թե ինչ ասել է այդ ճանապարհը և ինչ նշանակություն ունի այն տարածաշրջանի և Իրանի համար։ Տեսեք, սա ընդհանրապես նոր բան չէ, և դուք չպիտի այդ հարցի շուրջ ձևավորված հոգեբանական ճնշման գերի դառնաք։ Հնարավոր է, ինչ-որ հատուկ նպատակ է թաքնված այդ հոգեբանական քարոշչության հետևում։ Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Այխան Հաջիզադեն դատապարտել է Հայաստանում Իրանի դեսպանի այս հայտարարությունները։ Հաջիզադեն նշել է, որ Բաքուն Հայաստանում Իրանի դեսպանի կարծիքը համարում է սադրանք։
Նման կարծիքները վնասում են Ադրբեջանի եւ Իրանի հարաբերություններին, որոնք հիմնված են միմյանց տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության նկատմամբ փոխադարձ հարգանքի վրա։ Դրանք նաեւ հակասում են Ադրբեջանի նախագահի այդ հանդիպման ժամանակ Իրանի նախագահի հնչեցրած խոսքերին։ 2023 թվականի նոյեմբերի 9-ին Տաշկենտում Էբրահիմ Ռայիսին ուրախությամբ նշել էր, որ Ադրբեջանը երկար տարիներ անց ապահովել է տարածքային ամբողջականությունը եւ որ Ղարաբաղը վերադարձրել է Ադրբեջանին, ընդգծել էր Ադրբեջանի արտգործնախարարության ներկայացուցիչը։ Մյուս գուցե ավելի խորքային ճգնաժամ ենթադրող իրավիճակը Իրան-Ադրբեջանական հարաբերություններում կապված է Իսրայել-Պաղեստինյան հակամարտության հետ։ Մամուլում հրապարակվել է Բաքվում Իրանի դեսպանի սոցցանցային գրառումը, որտեղ նա Ադրբեջանի ժողովրդին անվանում է խիզախ եւ պատվախնդիր, եւ ավելացնում, որ այդ ժողովուրդը սիոնիստական ռեժիմը ատում է, ինչպես աշխարհի բոլոր մուսուլմանները։ Ադրբեջանցի մի քանի փորձագետներ տարակուսանք են հայտնել, որ Ալիևյան արտգործնախարարությունը ոչ միայն Իրանի դեսպանին չի հրավիրել եւ բողոք չի հայտնել դիվանագիտական այդ աննախադեպ քայլի կապակցությամբ, այլեւ առհասարակ վերաբերմունք չի արտահայտել։ Հետևել է Իրանցի դիվանագետի երկրորդ գրառումը, որտեղ նա Իսրայելի պաշտպանական, բայց հատկապես հակաօդային համակարգը համեմատել է Սարդոստանի հետ եւ ծաղրել հոբ երկաթե գմբեթը, ակնարկելով, որ եթե Համասի արձակած հրթիռների դեմ արդյունավետ հակազդեցություն չկա, ապա միայն կարելի է պատկերացնել, թե ինչ կսպասի Իսրայելին, եթե Իրանը գործի դնի իր հրթիռային զինանոցը։ Այս գրառմանի պատասխան Բաքվում Իսրայելի դեսպան Իրանցի դիվանագետին հիշեցրել է, որ Սադոստայնի մետաքսը մի քանի անգամ երկաթի ծամուր է։ Բաքվի փորձագիտական հանրությունը կարծում է, որ Պաղեստինի հարցում Ադրբեջանը դիրքորոշում է փոխել։ Հակառակ դեպքում նրանց կարծիքով իշխանությունը դիվանագիտական խողովակներով կկանխեր Իրանա-Իսրայելական բաց արճակատումը։ Սաուդյան Արաբիայի Մարաքաղաքում իսլամական համագործակցության կազմակերպության արտահայտ գագաթնաժողովը, որը հրավիրվել է Իրանի նախաձեռնությամբ, ընդունել է բանաձև, որը դատապարտում է Գազայի դեմ իսրայելի ագրեսիան, ռազմական հանցագործությունները։ Մենք պահանջում ենք անապաղ դադարեցնել այդ ագրեսիան, ասված է բանաձևում, որին հղում է անում ռուսաստանյան 10 գործակալությունը։ Փաստաթղթում այդպիսով տեղ չի գտել նախորդային Իրանի նախագահի հնչեցրած պահանջը՝ Իսրայելի դեմ վառելիքային ըմբարգո կիրառել, որը նա համարել է Գազայում հարձակումը կասեցնելու ամենալուրջ գործիքակազմ։ Այն ժամանակ, երբ սիոնիստական ռեժիմը ռմբակոծում է Գազայի խաղաղ բնակիչներին, իսլամական որոշ երկրներ շարունակում են նրան վառելիք մատակարարել, հայտարարել է Իրանի նախագահ Ռայիսին։ Ակնարկը ակնհայտորեն հասցեգրված է Ադրբեջանի եւ Թուրքիային։ Իսրայելը վառելիքի ներքին կարիքների ավելքան 60%-ը բավարարում է Ադրբեջանից նավթի գնումների հաշվին, իսկ ջեհային թուրքական նավահանգստից ադրբեջանական նավթը ներմուծում է թուրքական տարածքով։ Իրանի նախագահը գրեթե վերշնագրային պահանջ է ներկայացրել։ Ուշագրավ ժեստ էր նաև այն, որ Ադրբեջանը խուսափել է նախագահի մակարդակով ներկա գտնվել իսլամական համագործակցության կազմակերպության արտահերթ գագաթնաժողովին, մինչդեռ Թուրքիայի նախագահը ներկա է գտնվել եւ նույնիսկ Իսրայելի դեմ Համասի հոկտեմբերի 7-ի հարձակումը գնահատել ճիշտ։ Ադրբեջանը ներկա է գտնվել արտգործնախարարի մակարդակով, Բայրամովը միայն կոչ է արել, որպեսզի Գազայում հաստատվի հրադադար։